Մեղրի ազատ տնտեսական գոտին արդեն բաց է, հիմա այնտեղ ներդրումներ անելու ժամանակն է։ Վարչապետը կոչ արեց, որ Հայաստանի դիվանագիտական ներկայացուցիչները մեղրի ազատ տնտեսական գոտու առավելություններն աշխարհին պատմեն։ Սա առաջին հանրարական ներհաջորդը ձկնաբուծարանների մասին է։ Ձկնաբուծությամբ զբաղվող որոշ տնտեսություններում առկային ինքնակամ կառուցված ձկնաբուծական շինություններ, որոնք հողամասերի նպատակային նշանակության կարգավիճակի տեսանկյունից պարունակում են անհամապատասխանություններ։ Հանձնարարական ստացավ նաև հակամենաշնորային մարմին ամանորին ընդառաջ գները անհիմն են թանկանում։ Ամանորյա տոների շրջանում տնտեսական կտրուկ ակտիվությունից մի քանի անգամ ավելանում է սպառողական ապրանքների պահանջարկը։ Նշված իր մեջ պարունակում է ապրանքների գնային անհիմն բարձրացման որոշակի ռիսկեր։ Հաշվի առնելով այդ հանգամանք, ինչպես նաև հանրության շրջանում առկա մտահոգությունները առաջարկում եմ տնտեսական մրցակցության պաշտպանության պետական հանձնաժողովի նախագահին ամանորին ընդառաջ խստացնել վերահսկողությունը գերիշխող ապրանքային շուկաներում գների անհիմն բարձրացումների, հակամրցակցային գործողությունների կանխարգելման նպատակով։ Ջրի սակագին ավելանում է, սակայն 1 տարի այդ ցանկացումը բնակչությունը չի զգա, շարունակելով վճարել 180 դրամ, ավելացած 194.3-ի փոխարեն։ Սակագինի բարձրացումը բաժանորդների մոտ լրացուցիչ բերդ չառաջացնելու համար ոչման նախագծով առաջարկում է օպերատորի կողմից վճարվող բարձավճարների հաշվին Վիոլաջուր ՓԲ-ին տրամադրել սուբսիդիա 2018 թվականի ընթացքում նախկին 180 դրամ սակագինը պահպանելու համար։ Հետագա նման գործողությունների ժամանակ մշակել կարգ, որով որ մենք սուբսիդավորենք միայն սոցիալապես խոցելի զանգվածին, ոչ թե տոտալ բոլորի։ Շատ լավ։ Այս վերջի տարին է, որ մենք տոտալ բոլորին սուբսիդավորում ենք։ Կառավարությունը հաստատեց, ես եմ ծրագրով բանակ գնացող շարքայինների ծառայության կարգը, պաշտպանության նախարարը գործընկերներին հպարտությամբ տեղեկացրեց։ Արդեն քիչ չեն երիտասարդները, որոնք որոշել են ծառայել այս տարբերակով։ Ներդրել ենք ծրագրի ուրեմն կիրառումը, այս պահին մի քանի տասնյակ մեր քաղաքացիներ ներկայացրել են դիմումներ հետաքրքրվածություն ծրագրի ուրեմն մեջ ընդգրկվելու։ Վստահ եմ, որ այս որոշումը ընդունելուց հետո, որտեղ շատերը հարցնում են, թե որտեղ է ֆիքսված գումարը, որ պետք է ստանան, պայմանները, որոնցով պայմանագիրը կարող աջակցել ճանաչվել եւ այլն, այս մանրամասները ունենալուց հետո վստահ եմ, որ զինկոմիսարիատների աշխատանքի շնորհիվ այդ թիվը կաճի։ Վիգեն Սարգսյանը վստահեցրեց, որ առաջիկա զորակոչին զորակոչիկների հետ ավելի լավ են աշխատելու։ Աննա Դավթյան, Վահե Հովսեփյան, Երկիրն այսօր։